գնացի ես ու շնորհքով, ինչու՞ չես ուզում ինքդ ղեկավարել բիզնես լեգիոնը։ Սոս Բաբկենիչ, մի մոռացիր, որ ես տվել ես պային հիմա հետախուզման մեջ է։ Լսի, նույն չես խառնում, ով ա քեզ հարց տվել։ Չհասկացա։ Եթե չհասկացար, հենց հիմա կբացատրեմ, որ դու ես ես ամեն ինչի կազմակերպիչը, դու ես այդ փաստաթղթերը կեղծել ու դու ես Գևորին վարձել, հասկացար հիմա։ Լսի, լեզուդ քեզ քաշի, այդ լավ, վերջացրեք։ Սոս Բաբկենիչ, ուղղակի ես մի բան եմ ձեզնից ուզում խնդրել, որ իմ պատճառով ոչ մեկ պատասխանատվության չի ենթարկվի, ես պատրաստ եմ իմ առասների համար լիովին պատասխան կրել։ Ու հետաքրքիրը, այդ ո՞նց ես պատասխան տալու։ Ես որոշել եմ այդ միշտ հեռանալ Հայաստանից, բայց մինչ այդ ուզում եմ համոզված լինել, որ մեր ընտանիքը դրանից չի տուժի։ Կասկացում եմ, որ դու կհեռանաս, Վահան։ Եթե դու իրոք վստահ ես, որ այդ ամբողջը վրամն է կազմակերպել, դու կմնաս, որ վրեժ լուծես նրանից։ Լավ, եթե դու կասկացում ենք ինքներդ կարող եք կազմակերպել իմ գնալը, ես ձեր տրամադրության տակ եմ։ Ինչ ես խոսում, Վահան։ Մամ, խնդրում եմ, ես ամեն ինչ մտածել եմ։ Այ դա արդեն խելքի մոտ բանա։ Վաղը իմ տղաները կկազմակերպեն քո մեկնումը։ Սոս Բաբկենիչ, ես կարծում եմ, որ այդ հարցը պիտի քննարկվի։ Էլ ոչ մի քննարկում, ամեն ինչ պարզ է։ Նայածում համարա պարզ։ Վաղը մենք այդ հարցը կքննարկենք, ես բոլոր հարցերը կլուծեմ, նոր կմեկնեմ Մոսկվա։ Գնացինք։ Սոս Բաբկենիչ, ես ուզում եմ… Այլևս ոչ մի բառ, առայժմ միջև վաղը։ Ինչ։ Դու ինձնից խլեց իր ամուսնուս, բայց ոչ չես կարող։ Ապ, Սուրեն, արի տղա ջան, արի գնանք իրար հետ մի բաժակ բան խմենք։ Այսօր շատ հաջողվել էր, այսօր Ադուսների ընտանիքի կործանման սկիզբը դրիք, հիմա Վահանին Հայաստանից կհերացնենք, իսկ Նվարդին բիզնես լեգիոնից։ Բան ունեն, պապ։ Դե, նունեն ինչ, նունեն էլ կապրի իրա երջանիկ կյանքով, դե գնացինք։ Ժողովուրդ է այսքան քիչ որ։ Նորլիկն էին, քիչ առաջ ծրվեցին։ Բաբկենիչից խաբար կա։ Գասպար ինչ է եղել։ Գասպարը ինչ է եղել։ Սոս Բաբկենիչը Վահանին հետը տանում է Հայաստանից։ Ահա, տամնը լավ բանն է, համ Վահանի համար, համ էլ մեր։ Ինչ։ Ներսես ասում եմ, համ Վահանի համար լավ կլինի, ինք էլ հանգիստ կշնչենք էլի։ Ինչ ես էս շեշ բաներ դուս տալիս, լանտել աղբերա, հա։ Լսի, ուրեմն ինչ եմ ասում քեզ, ես Վահանի համար ավելի լավ աղբեր եմ, քան ինքը իմ համար։ Օ, դու, հա, բաբշե գիտես աղբերությունը ինչա, դավո։ Բա ինչ, դու գիտես, հա։ Աղբորը թրկելու համար մի հատ մատդ մատիդ խփած կաս, մի բանով օգնել ես իրան, դու դավո։ Հանգստացեք, դու բաբշե ով ես, մետ կարաս ինձ ասես դու ով ես բաբշե։ Վերջացրեք ասի։
Ես քեզ քանի անգամ ասեցի, թե հարկ չգաս։ Մի գնա կոյաղանաս, որ կգաս։ Չեմ հասկանում, քշում ես, հա ինձ։ Հա, քշում եմ։ Ասի գնա կոյաղանաս, նոր կգաս։ Արի գնանք դուք։ Սամենչը քո սարկազմնա չէ։ Ինչ է դու։ Դու գիտեիք չէ՞, որ Վահանը չի մահացել։ Բոլորդ գիտեիք ու ինձնից դա թաքցնում էիք։ Ըստի աղջիկ ջան, ըստի հանգիստ խոսենք։ Ո՞նց հանգիստ խոսենք։ Պապ, դու ինձ խաբեցիր։ Հիմարություններ ես խոսում, Լոլա։ Ես կեզ մտածված չէի ասում, որ հարսանիքը ճարանվի։ Նեջա, ես ուզում եմ, որ դու նորմալ մարդու հետ ամուսնանաս ու երջանիկ կյանքով։ Պապայց ինչու ես իմ փոխարեն որոշում, ինչու ես դու միշտ իմ փոխարեն որոշում։ Աղջիկ ջան, ես ուզում եմ, որ դու երջանիկ լինես։ Գիտես, որ ես իրա հետ երջանիկ կլինեմ։ Որովհետև ես համոզված եմ, որ դու Հրաչի հետ ավելի երջանիկ կլինես, քան այդ Վահան Կոչեցյալի։ Իսկ ես համոզված չեմ։ Պապ, դու ինձ պիտի հնարավորություն տայիր, որ ես իմ ճակատագիրը ինքս տնորինեմ։ Դու իմ փոխարենի որոշում ներկայացնելու իրավունք չունես։ Դու հասկանում ես դա։ Բայց ես քո հայրն եմ, ունեմ։ Ես այդ իրավունքն ունեմ։ Չէ, չունես։ Ես չեմ ուզում, որ դու այդ իրավունքը ունենաս։ Ես ինչ ես խոսում, աղջիկ ջան։